գրածները։ Քո գրածները քարե սիրտ են ծակում, սև ու մութ ամպերը ցրում, խավարն են լուսավորում, հիվանդին բժշկում, մեռածին կենդանացնում։ Քո գրածները չեղած բաները կյանքի են կոչում։ Քո գրածները անհավատալին հավատալի են դարձնում։ Քո գրածները նոր սիրտ ու հոգի են տալիս։ Քո գրածները ամեն ինչ նոր են դարձնում։ Քո գրածները երկնքից են գալիս, ջրի պես մաքրում են, ցողի պես զովացնում, հացի պես կշտացնում։ Քո գրածները մարգարիտներ են, ոսկե ու ադամանդե շղթա, փառք ու պատիվ մարդկային պարանոցի վրա։ Ժայռերը քանդում են, սարերը տեղափոխում, երկաթը ծակում և նրա միջով անցնում, ջրերը բաժանում են, երկու մաս անում, բռնավորին ազատում, անդամալույծին ոտքի կանգնեցնում։ Քո գրածները հարստություն են աղքատի համար, տանիք անտունի համար, ճանապարհ ճամփորդի համար, հագուստ մերկի համար։ Քո գրածները շնչելու համար են, քո գրածները ապրելու համար են։ Ամեն։